Սենց Unboxing Temu-ից։ Մաս 2։ Էս էլ շատ լավ պետք է լինի, որովհետև վիսկոզա է։ Դուրս գալիս է։ Եկեք հագնեմ։ Այս մեկը շատ-շատ հավանեցի, դրա համար գնահատում ենք 10-ից 10։ Հաջորդը՝ պայուսակ, որը արդեն ֆորման դուրս չի գալիս։ Գույնը լավն է, բայց ֆորման շատ երկար է, ես մի քիչ ավելի սենց Резистент запах, այստեղ ինչ պետք է տեղավորվի էլի։ Աչուրջ չի տեղավորվի, բա ինձ սենց մեծ պայուսակ իմաստը։ Եկեսի գնահատենք 10-ից 7։ Շորի, այս էլեգանտի շորիկը։ Вот, իրականում այս շորիկը իմ վրա մեծ է։ Տակցիրնի վատը չի, կտորը լավն է, բայց մի քիչ просвечивает, բայց ինքը իրանով վատը չի, դրա համար եկեք գնահատենք 10-ից 8։ Ներ, եթե հետաքրքիր է, էլի տենց վիդեոներ կնկարեմ, բայց ավելի շատ Wildberries-ում, որովհետև Temu-ից շոր պատվիրելը մի քիչ сомнительно, բայց առայժմ այսքանը։